Բարև ձեզ, Իրավունք TV եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Մեդիադաշտում և սոցցանցերում ինչ դիրքեր են գրավել ադրբեջանցիները և ինչպես է պաշտպանվում Հայաստանը։ Նոր հարվածի վտանգը մեծանալու է հարաբերական անդորի հաստատումից հետո։ Տարածաշրջանում կարող է նոր հրդեհ բռնկվել։ Եզրասրբազանն ավելացնելու ոչինչ չունի։ Ուկրաինա՝ մի աջակցիր ագրեսոր ադրբեջանին։ Ակցիա՝ Հայաստանում Ուկրաինայի դեսպանատան դիմաց։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալվել էր մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանը։ Հայ-ադրբեջանական տեղեկատվական պատերազմի, դրա արդյունքների և հետևանքների շուրջը զրուցել ենք նրա հետ, որից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի ուրբաթորվա տպագիր համարում։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Նայեք, խնդիրը ինչումն է։ Շատ մեծ տարբերություններ կան այն, ինչ կատարում է հիմա և ապրիլյանի ժամանակ, հա, որովհետև օրինակ ապրիլյանի ժամանակ, երբ սկսվեց պատերազմական գործողությունները, ադրբեջանցիները ունեին հստակ և օֆլայն պատերազմի, հա, ռեալ պատերազմի և իրեն ուղեկցող տեղեկատվական պատերազմի ճանապարհային քարտեզ ունեին, այսինքն գիտեին որ ժամին որ գյուղի վրա են հարձակվելու և ինչ պետք է գրվի, ինչ պետք է նետվի ցանց, ենթադրեն կանգայքեր, համապատասխան գործողություններ ինչ պետք է լինի, որ կայքերը պետք է կոտրվեն և ինչ պետք է լիներ։ Այստեղ մի փոքր բարդակի տպավորություն է, հա, առաջանում, որովհետև այսպես ասեմ, այս տեղային բախման, հա, պատճառով կոտրել Հանրապետության, Հայաստան Հանրապետության վարչապետի կայքը ու կառավարական կայքերը ուղղակի անիմաստ է, հա, որևէ արդյունք, հա, դրանով իրենք չեն ձեռք բերում, հա, ուղղակի երևի թե ինչ-որ Ալիևը կամ չգիտեմ, ինչ-որ մի գեներալ իրեն լավ զգա, որպես բան են անել, որովհետև էֆեկտիվության առումով զրոյական էֆեկտ են ստացել, հա, շատ բան չեմ ասելու, որ չսովորացնենք իրենց, հա, ինչ պետք է անել հետագայում, բայց ամենանիմաստ բանը, որ կարելի էր անել, իրենք արեցին, քանի որ իրենք ասում նեղ տեղային կոնֆլիկտ է, ցա ոչ պատերազմական գործողություն է, ոչ մինի պատերազմ է, ոչ հիբրիդային պատերազմ է, եղել է Բախում, հա, միջդիրքային և այնուհետև եղել է հրթիռակողություն, ականանետեր են աշխատել, հոբիստներ են աշխատել, այսինքն նույնիսկ զինված ուժերի որոշ մասեր ընդհանրապես գործի մեջ չեն մտել, հա, և այս ամենի չի ֆոնի վրա կոտրել ընդհանրեն Փաշինյանի կայքը, սա ուղղակի անիմաստ էր։ Կեսկատակ ասեմ, որ եթե Facebook-յան հաշիվը կոտրեն, երևի թե ավելի բան մեծ վնաս կտային Փաշինյանին, քան սենց։ Չեմ կարծում, թե այս պահին թշնամին կհարվածի որևէ այլ ուղղությամբ, քանզի ակնհայտ է, որ Ադրբեջանի հետ Հայաստանի Հանրապետության և Արցախի սահմանը հայոց զինուժը վերահսկում է աչալրջորեն, պատրաստ լինելով ցանկացած պահի հարված հասցնել հակառակորդի ակտիվությանն ի պատասխան, անդրադառնալով ներկա հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին և թշնամու այլ ուղղություններից հնարավոր հարձակումներին, իրավունքի հետ զրույցում նշել է հայտնի ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը։ Նրա կարծիքով առաջիկա օրերին լարվածությունն աստիճանաբար կնվազի, իսկ ահա երբ հարաբերական անդորը վերահաստատվի, ապա ստապվելով ստացած հարվածից հակառակորդը անշուշտ կփորձի փոխհատուցել կրած կորուստներն ու հարվածել հայոց պետությունների հետ սահմանի որևէ հատվածում, հետևաբար նոր հարվածի վտանգը մեծանալու է հարաբերական անդորի հաստատումից հետո, նշել է Ջամալյանը։ Ռազմական փորձագետ Պահեստազորի գնդապետ Հայկ Նահապետյանի գնահատմամբ հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող դեպքերին շատ արագ օպերատիվ միջազգային արձագանքը մի փոքր տարօրինակ է։ Մինչ այս պահը փաստորեն արձագանքել են ՄԱԿ-ը, ԱՄՆ պետքահարտուարությունը, ՌԴ, ԱԳ նախարարությունը, ՀԱԲԿ-ը, մի քանի անգամ Թուրքիան։ Տարօրինակն այն է, որ այսօր աշխարհի տարբեր երկրներում գոյություն ունեցող հակամարտություններում, որոնք նաև ռազմական գործողություններով է ուղեկցվում, միջազգային կառույցների կողմից կարծես թե նման պայմանավորված կամ ոչ պայմանավորված արձագանք չի եղել։ Սա նշանակում է, որ ամենայն հավանականությամբ կա լուրջ մտահոգություն, որ տարածաշրջանում կարող է նոր հրդեհ բռնկվել։
Թուրքիայի նախագահի կողմից ստորագրված սպիղ ցրամանագրով Մսկիթ դարձած Սուրբ Սոֆիայի տաճարում առաջին նամազը տեղի կունենա այսօր, որի ժամանակ Թուրք ժողովրդին խոսքով կդիմի Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Ինչու քրիստոնեական աշխարհը կռիվ չտվեց Սուրբ Սոֆիայի պահպանման համար, ինչու է եկեղեցու դեմ չհայտարարված պատերազմ սկսել ինչպես աշխարհում, այնպես էլ մեր հայրենիքում, որտեղ հայ եկեղեցու պատմությունն առարկայի դասավանդման դեմ են հանդես գալիս։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանն ու իր տեղակալ Ժաննա Անդրեասյանը իրավունքը փորձեց պարզել Ռուսաստանի և Նորնախիջևանի հայոց թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանից, սակայն թեմի տեղեկատվական համակարգից մեզ փոխանցեցին, որ թեպետ սրբազան շնորհակալություն է հայտնում իրեն դիմելու համար, սակայն գտնում է, որ այդ հարցերի շուրջ արդեն մայրաթորը խոսել է և տեսակ է հայտնել Սուրբ Սոֆիայի առնչությամբ ևս նույն կարծիքին է։ Ուկրաինա միաջակցիր ագրեսոր Ադրբեջանին, այսպիսի վանկարկումներով այսօր Հոյիդա երիտասարդական միության անդամներն ինձ բողոքի ակցիան իրականացրեցին Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի դեսպանատան դիմաց։ Հիշեցնենք, որ Ուկրաինան իր աջակցությունն է հայտնել Ադրբեջանի Հանրապետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության պահպանման հարցում, ինչի առնչությամբ այսօր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հրավիրվել Հայաստանում Ուկրաինայի դեսպան Իվան Կուլեբան, որին ընդունել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Շավարժ Քոչարյանը։ Փոխնախարարը դեսպանին է ներկայացրել Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ի գնահատականը հայ-ադրբեջանական սահմանային լարվածության մասին Ուկրաինայի արտաքին գործերի նախարարության հայտարարության վերաբերյալ։